Բարև ձեզ, Արմդելիի տաղավարում այսօր հյուրընկալել ենք adekvat միաբանության ղեկավար Արթուր Դանիելյանին։ Պարոն Դանիելյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տեսեք, 3 տարի առաջ հենց այսօրը Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ես սխալ էի, Նիկոլը ճիշտ էր։ Ըստ ձեզ ինչի նկատի ուներ Սերժ Սարգսյանը։ Թե ինչի նկատի ուներ Սերժ Սարգսյանը մենակ նա գիտի։ Ես գիտեմ, որ դա իր հրաժարականի սկզբնական տեքստը չէր։ Եվ ես կարծում եմ, որ երբ որ ու եթե նա հրապարակի իր հրաժարականի բնօրինակի տեքստը, մենք գուցեև կկարողանանք կռահենք, թե ինչ էր նա ուզում ասած լիներ իր այդ արտահայտությամբ։ Այսինքն հրաժարականի տեքստի սկզբանը այլ է եղել։ Մի փոքր այլ էր այդ նախադասությունը ձևակերպված։ Եթե այդ ինֆորմացիան ունեք, կարող եք որոշակի մանրամասներ հանել։ Ունեմ, չեմ կարող, որովհետև իմ կողմից կոռեկտ չի լինի։ Կարծում եմ ճիշտ կլինի հենց Սերժ Սարգսյանը դա բացահայտի։ Լավ, անդրադառնանք օրերս ամենակննարկվող իրադարձություններին։ Նիկոլ Փաշինյանը մեկնեց Սյունիք առանց որևէ մեկին տեղյակ պահելու, բավականին անսպասելի։ Նրա հետ Սյունիք մեկնեցին ազգային անվտանգության ծառայության տնօրենը պարոն Աբազյանը, ոստիկանապետը Վահե Ղազարյանը, Սուրեն Պապիկյանը եւ բավականին զարմացած էին Սյունիքում այդ անակնկալայցից ու ծայրառան բողոքի ցույցեր։ Միաժամանակ այնտեղ էին գտնվում նաև նախագահ Արմեն Սարգսյանը, ՄԻՊ-ը, ԱՄՆ դեսպանը։ Ձեզ համար այստեղ ինչ-որ հետաքրքիր զուգադիպություն կա։ Զուգադիպությունը ինքնին բուն փաստն է շատ հետաքրքիր, ուրիշ հարց որ նույնիսկ շահարկումներ, քաղաքական օբյեկտիվ շահարկումներ անելու համար զուտ այդ ինֆորմացիան բավարար չէ, առհասարակ Սյունիքը ամբողջ աշխարհի համար հիմա շատ հետաքրքիր տարածաշրջան է եւ մեզ համար բացի հետաքրքիր լինելուց այն նաեւ շատ կարեւոր է եւ ցանկացած նմանօրինակ իրադարձություն պետք է Հայաստանի քաղաքացիներին առնվազն մտահոգի։ Դե պետք կրկնում եմ նույնիսկ ինչ որ շահարկումներ անելու օբյեկտիվ հիմքեր կամ տեղեկատվություն ես դեռևս չունեմ։ Ես եթե լինեմ ամբողջովին անկեղծ, պետք է ասեմ, որ դեռ չեմ հասկանում ինչ է կատարվում Սյունիքում, առնվազն կատարվողի ներհայկական մասը չեմ հասկանում, աշխարհաքաղաքականը մեծ առումով բավական պարզ է։ Աշխարհաքաղաքական գործընթացների մասով եթե Սյունիքը դիտարկենք, ինչ է տեղի ունենում հիմա ու արդյոք բողոքի ցույցերը որոշակիորեն կազդեն գերտերությունների դիրքորոշումների վրա կամ արդյոք դրանք ազդակ կարող են հանդիսանալ։ Մենք կարող ենք ենթադրել, որ տեղի ունեցող ներքաղաքական process-ները ցավոք սրտի բխում են հենց գերտերությունների շահերի բախման խաչմերուկում հայտնվելու արդյունքում։ Ասում եմ սա ցավով, որովհետև իմ երազած Հայաստանում Հայաստանի ներքաղաքական process-ները կկրեն առավելապես հենց ներքաղաքական բովանդակություն, ոչ թե թելադրված կլինեն արտաքին գործողների շահերով, բայց փաստը մնում է փաստ, այստեղ առնվազն 4 աշխարհաքաղաքական բևեռների շահեր են բախվում, դա մի կողմից բնական է Ռուսաստանն է եւ տարածաշրջանային տերություններ հանդիսացող Թուրքիայի եւ Իրանի եւ ավելի գլոբալ մակարդակում Եվրոպայի առհասարակ Արևմուտքի եւ Չինաստանի։ Ինչպես գիտեք, մի քանի շաբաթ առաջ Չինաստանը ես կասեի պատմական համաձայնագիր կնքեց Իրանի Իսլամական Հանրապետության հետ, այդ համաձայնագրի հիմնական մեխը երևի կարելի է համարել ներդրումները, որոնք 400 միլիարդ դոլարից ավել են եւ հիմնականում գնալու են Իրանի գազ արտահանման ենթակառուցվածքները բարելավելու վրա, բայց նաև շատ կարևոր մի կետ էր, որի համաձայն Չինաստանի զինված ուժերը 5000 հոգանոց կոնտինգենտ են ունենալու Իրանում եւ այդ առումով Հայաստանը որպես Իրանին եւ
բնականաբար որպես շարունակություն Չինաստանին Սևծովի հետ կապող օղակ է հանդիսանում, հանկարծակի չէ, որ այդ համաձայնագիրը կնքելուց օրեր անց Իրանի պաշտոնյաները այցելեցին Հայաստան եւ Հայաստանի պաշտոնյաների հետ քննարկում էին Սևծովը Պարսից ծոցին միավորելու այդ կորիդորը ստեղծելու հարցը, որը արդեն բավական ժամանակ է հայ-իրանական հարաբերություններում կա եւ դա Հայաստան-Իրան-Վրաստան առանցքի կարևոր օրակարգային կետերից մեկն է եւ հետեւաբար մեղրին է կարևորվում այդ ուրեմն օրակարգի շուրջ, ինչն էլ այլ խաղացողներին տարածաշրջանի մղում է սեփական, ասենց ասեմ, օրակարգով շարժվել, որն է հստակ այդ օրակարգը դեռևս իմ համար ամենայն դեպս ակնհայտ չէ։ Ես չգիտեմ ինչքանով է արևմուտքը շահագրգռված Իրան-Սևծով կորիդորը ունենալու մեջ, ես չգիտեմ Ռուսաստանը ինչ դիրքորոշում ունի, մոտավորապես պատկերացնում եմ Թուրքիայի դիրքորոշումը եւ այն մեր համար ոչ մի դրական բան ամենայն դեպս չի սուլում։ Մնացածի մասով դեռ պետք է հասկանալ։ Ինչպես եք պատկերացնում Իրանի հետ մեր ռազմաքաղաքական հարաբերությունների խորացումը, հաշվի առնելով վերջին շրջանում ոչ այնքան բարվոք վիճակը, հաշվի առնելով վերջին տարիների զարգացումները։ Իրանի բախտը մեր առումով չի բերել։ Իդեմս Հայաստանի նրանք ունեն ռազմավարական առումով շատ հարմար դաշնակից, որը այնուամենայնիվ դժվարանալով խոսքը գնում է Հայաստանի մասին, դժվարանալով պետական ինստիտուտներ կառուցել, դժվարանալով պետություն դառնալ, դեռևս չի կարողացել կանոնակարգել, կառուցել դաշնակցային հարաբերություններ Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այդ է խնդիրը։ Նրանց միանշանակ այլընտրանքային ճանապարհները պետք են դեպի Սևծով, խոսքը գնում է Թուրքիային եւ Ադրբեջանին այլընտրանք հանդիսացող ճանապարհներին, եւ Հայաստանը միանշանակ իրենց համար լավագույն եւ հուսալի ճանապարհը կարող է լինել, բայց դրա հիմնական նախապայմանը Հայաստանի Հանրապետության գոյությունն է, որը ցավոք սրտի դեռևս չի կայացել։ Հենց որ Հայաստանի Հանրապետությունը որպես սուբյեկտիվ, որպես միջազգային իրավունքի եւ աշխարհաքաղաքական սուբյեկտ ծնվի, Իրանի հետ հարաբերությունները կստանան զարգ, թե մեր համար եւ թե Իրանի համար դա միանշանակ դրական պոտենցիալ ունեցող, ասենց ասեմ, հարթակ է հարաբերությունները զարգացնելու, բայց դեռևս մեծ առումով հայ-իրանական հարաբերություններում լուրջ արդյունքներ չկան արձանագրելու։ Շատ բարի, ամեն դեպքում վերադառնանք Սյունիք։ Սյունիքում բողոքի ցույցերը ուղեկցվում էին բավականին կոպիտ վիրավորանքներով, որից հետո Նիկոլ Փաշինյանը Սյունիքի մարզպետարանում ԱԱԾ-ի տնօրենի ոստիկանապետի ներկայությամբ հրահանգներ տվեց, ասաց, որ հանրային կերպով այդ մարդիկ պետք է ձերբակալվեն, հանրությունը պետք է տեսնի, թե ինչպես են նրանք պատժվում իրենց պահվածքի համար։ Դրան հաջորդեցին ձերբակալությունները եւ ավելի ուշ համացանցում տարածվեցին տեսանյութեր, թե ինչպես են միջանցքներով քարշ տալով տեղափոխում Արցախյան 3 պատերազմի մասնակից Շորնողցի բնակչին, ով ծանր առողջական վիճակի էր, նաեւ Գորիսի փոխհամայնքապետին են խոշտանգել, նկարահանել այդ ամենը, հա։ Այս գործողությունների նպատակը ո՞րն է։ Նմանատիպ։ Ես դժվարանում եմ հասկանալ, ես արդեն դրա մասին խոսեցի, եւս մեկ անգամ պետք է կրկնեմ։ Ես ոչ Փաշինյանի մոտիվացիան եմ հասկանում, ոչ աշխարհաքաղաքական խաղացողների դեռևս ներկայությունը այդ իրադարձությունների սահմանում, միգուցե եւ պատահականություններ, դա էլ չկարելի բացառել, բայց նաեւ դժվարանում եմ ինչ որ չափով սյունեցիներին հասկանալ, որովհետեւ չեմ կարող իրանց մեղադրել, որովհետև իրենցից ավելի ես ինքս չեմ կարողացել անել, բայց կարծում եմ շատերիս համար արդեն ակնհայտ է, որ հայ հոյանքներով կամ նմանատիպ քաղաքացիական ակցիաներով Հայաստանում որևէ փոփոխություն չի կարող տեղի ունենալ եւ իրադարձությունները եւ գործողությունները շատ ավելի վճռական բնույթ պետք է ունենան։ Ցույցերը ուղղորդված էին։ Ես դա չեմ բացառում, բայց չեմ էլ հասկանում, թե ինչու է դա կարևոր։ Ենթադրենք ուղղորդված են եւ
Ինչ է դա նշանակում։ Այսինքն եթե ինչ-որ ուղղորդում եղել է, այդ նշանակում է, որ օբյեկտիվորեն սյունեցիները դժգոհ չեն Նիկոլ Փաշինյանից։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանից դժգոհ մարդկանց քանակը մի քանի անգամ ավել էր հենց բուն Սյունիքում, քան այդ օրը բողոքի ցույցերին մասնակիցների քանակը։ Այսինքն անկախ նրանից դա ուղղորդված էր թե ոչ, իրականությունը դա չի փոխում։ Իրականություն, որտեղ A մարդիկ դժգոհ եւ B այն ամենը, ինչ ասել են Նիկոլ Փաշինյանի հասցեին, ճիշտ է։ Ու կապ չունի, սա ուղղորդված ասվել թե ոչ, որովհետեւ դա ճիշտ է։ Դուք Facebook-ում գրառում էիք արել ու նշել էիք, որ ինձ 600 մետրից ավել չեն թողնում մոտենալ, բայց դուք իրենից 2 քայլային կողմ եք եղել եւ կարող եք միանգամից, հա, եթե այսպես փոխաբերական իմաստով ձևակերպեմ ձեր միտքը, վերջ չտալ։ Դուք ինչու եք նման հայտարարություն անում։ Այսինքն որտեղ ես հավատացած եմ, որ դա շատ հարմար առիթ էր վերջապես մեր համար գծված սցենարը խախտել։ Ես այդ սցենարը փորձել եմ խախտել, իմ մոտ չի ստացվել։ Քիչ առաջ 168 ժամի Սաթիկին Սեյրանյան հարցազրույց է տվել եւ այնտեղ մանրամասնել էի, իր խնդրանքով ես մանրամասնել էի այդ իմ տապալված գործողության մանրամասները, բայց այո, ես կարծում եմ, որ դա ամենա իրատեսական եւ ամենաճիշտ սցենարն է։ Իսկ ինչ տապալված գործողության մասն է խոսքը։ Կարծում եմ այդ մյուս հարցազրույցի դիտորդները կստանան այդ հնարավորությունը հասկանալու ինչի մասին է խոսքը։ Լավ, ինչպես կգնահատեք իմ քայլախմբակցության падգամավորներ Հրաչյա Հակոբյանի եւ Արփի Դավոյանի հայտարարությունները Սյունիքի մասով։ Հրաչյա Հակոբյանն ասել էր, որ այո, այդպես ստորացնելով պետք է բերման ենթարկեն, ձերբակալեն, Արփի Դավոյանն էլ ասել էր, այդ Սյունիքում ոչ ոք անպատեժ չի մնա։ Դրանք շատ բնական, շատ օրինաչափ սպասելի հայտարարություններ են։ Անդրադառնանք Ալիևի հայտարարությանը Զանգեզուրի մասով, ասաց, որ եթե Զանգեզուրը հայերը իրենց կամքով մեզ չտան, մենք կվերցնենք ուժով։ Սա պարզապես հոգեբանական ճնշում գործադրելու միջոց է։ Հայաստանում քաղաքական որոշակի գործընթացներ թելադրելու պրոցես է, թե իրատեսական վտանգ։ Տեսեք, Հայաստանը Ռուսաստանի Դաշնության հետ բազմաթիվ երկկողմ համաձայնագրեր ունեն, դրանցից երևի մեծ մասը վերաբերում են անվտանգային ոլորտին եւ այդ համաձայնագրերից մեկի համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքի վրա հարձակումը Ռուսաստանի Դաշնությունը պարտավոր է դիտարկել որպես Ռուսաստանի Դաշնության տարածքի վրա հարձակում։ Հետևաբար Ալիևի, Էրդողանի կամ ցանկացած այլ օտարերկրյա քաղաքական գործչի հայտարարությունները այդ առումով ես կդիտարկեի աշխարհաքաղաքական բեմում տեղի ունեցող պրոցեսների կոնտեքստում։ Ես վստահ չեմ, որ այդ սպառնալիքները մեզ էին ուղղված ու կամ առնվազն ես վստահ չեմ, որ դա միայն մեզ էր ուղղված։ Շատ բարի, անդրադառնանք ձեր սպանել Պողոսին շարքին, վերջինը, եթե չեմ սխալվում, արգելափակվել է Facebook-ի կողմից, նույնիսկ հեռացվել է, եւ դուք նշել եք, որ հազարավոր բողոքարկումներ են, այո, եղել։ Ում կողմից են ուղղորդված այդ բողոքարկումները եւ պատճառը որն է, որ հենց վերջին թողարկումն է։ Ես մեծ հաճույքով ինքս կլսեի տարբեր վարկածներ, թե ում կողմից կարող են դրանք ուղղորդված լինել։ Ես ընդհանրապես կարամ եզրահանգումներ անել, որոնք կբխեն մեր վերջի թողարկումի բովանդակությունից, այդ վերջի թողարկման ընթացքում մենք քննարկում ենք հայկականությունը վիրավորելու օրինագիծը, հայկականությունը վիրավորելու քրեականացման օրինագիծը եւ քննարկում ենք այդ հարցը ներքաղաքական օրակարգ բերելու այո միջոցները, միջոցառումները եւ հետեւաբար կարող եմ ենթադրել, որ այդ թողարկումը արգելափակվել է այն շրջանակների միջոցով, որոնք որ ամենքերբ հակադրվելու են հայկականությունը վիրավորելու քրեականացման օրենսդրությունը, իսկ եթե ավելի կոնկրետ
բոլոր այն շրջանակները, որոնք պլանավորում են Հայաստանում հայ ժողովրդին համոզել, որ Շուշին ադրբեջանական է եւ առհասարակ Արցախի մասին պետք է մոռանալ, առհասարակ բոլոր տարածքներով, հենց այդ մարդիկ էլ ըստ էության շահագրգռված են, որպեսզի նմանօրինակ թողարկումներ եթեր դուրս չգան եւ մեր այդ օրակարգը քաղաքական թաթերաբեմի հարթակ չբարձրանա, այսպես ասեմ։ Գերիների հետ կապված վերջին միջադեպը երբ եղավ Մուրադովի աշխատանքային այցի հետ պայմանավորված Բաքու, երևի կհիշեք, ինֆորմացիա տարածվեց, որ Բաքվից Երևան ինքնաթիռ է գալիս, որի մեջ հայ գերիներ են, բայց պարզվեց, որ իրականում գերիների մասին խոսք անգամ չի եղել, դա եղել է հերթական աշխատանքային այցը։ Եթե չեմ սխալվում, դուք նաև այդ միջադեպին եք անդրադարձել ու գրել եք, որ երկու գործակալական ցանցեր, մեջբերեմ ձեր գրառումը, նայում են ոնց են երկու մրցակից գործակալական ցանցերը փորձում իրար ջեբը գցեն գերիներին ու եւս մեկ անգամ համոզվում, որ Հայաստանում ոչ մի լավ բան տեղի չի ունենա, քանի դեռ չի ստեղծվել հայկական գործակալական ցանցը։ Բուն գերիների հարցի հետ ամեն ինչ պարզ է շատ վաղուց։ Նախ կուզենայի հասկանալ, որ երկրների գործակալական ցանցերն նկատի ունեք եւ ինչ է լինելու գերիների հետ ի վերջո ձեր կանխատեսումներով։ Մեզ հաջողվելու է հետ բերել գերիներին, թե ոչ։ Հայաստանը որպես պետություն չի կարողանում կայանալ, որովհետեւ այս տարածքում կան բազմաթիվ գործակալական ցանցեր, բայց չկա հայկական գործակալական ցանց։ Եվ Հայաստանում տեղի ունեցող բոլոր իրադարձությունների մարտավարական հարթությունում հենց այդ գործակալական ցանցերի պայքարն է։ Ինչ վերաբերում է կոնկրետ գերիների հարցին։ Տեսեք, Երակոմ համաձայնագրով, որով որ ըստ էության Հայաստանը կապիտուլյացիա է ստորագրել եւ հանձնել է Արցախը Ադրբեջանին, նաեւ նախատեսում էր գերիների վերադարձ։ Այդ կետը չի կատարվել։ Մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը ներքաղաքական դաշտում քաղաքական դիսկուրսի առումով հիմա այս պահին, տվյալ պահին խոցել է միայն գերիների մասով, որովհետև նույն Երակոմ համաձայնագրի մնացած կետերը քաղաքական ընդդիմություն իրենց հռչակած օղակները չեն շահարկում առանձնապես։ Իսկ թե Վազգեն Մանուկյանը եւ թե մնացած ասում են, որ այդ Երակոմ համաձայնագիրը անհրաժեշտ է եւ պետք է աշխատել եւ պետք չէ այն չեղարկել։ Պատճառը ո՞րն է, որ չեն շահարկում այդ հարցը։ Գիտեք, այլոց մոտիվացիան քննարկելը անշնորհակալ գործ է։ Ես կարծում եմ, ես հույս ունեմ, ես ինձ համոզում եմ, որ դա ազնիվ մոլորության պատճառ է։ Բայց պատասխանելով ձեր հարցին, պետք է ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ քաղաքական առումով այս պահին, քանի դեռ մեր նման խմբերը դեռ քաղաքական թաթերաբեմ չեն կարողացել բարձրանալ, նա խոցել է միայն գերիների մասով։ Հետևաբար, եթե նա գերիների հարցը լուծեց, գրեթե անխոցելի է լինելու։ Դրան զուգահեռ ընթանում է կուլիսներում, ասենց ասեմ, աշխարհակաղակական կուլիսներում ընթանում են process-ներ, որտեղ Նիկոլ Փաշինյանը իր համար ուզում է իր հարցը լուծել, Ռուսաստանը իր համար իր հարցերն է ուզում տարածաշրջանում լուծել, Ադրբեջանը իր, Թուրքիան իր եւ այլն։ Իմ կարծիքով տեղի ունեցել հետեւյալը. Ռուսաստանի այցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը այդ հարցը բարձրացրել է, իրեն խոստացել են, որ հնարավորինս ամեն ինչ կանեն, որպեսզի գերիները վերադառնան, բայց որևէ խոստում, որևէ պայմանավորվածություն ձեռք չի բերվել։ Դրան զուգահեռ զրույց է ընթացել Ադրբեջանի Գալիկ ԵԱՏՄ նիստին որպես դիտորդ առաջին անգամ մասնակցելու մասին։ Եվ Հայաստանը որպես ԵԱՏՄ անդամ կարող է թույլ չտալ Ադրբեջանին մասնակցել այդ նիստին։ Իսկ թույլ տալու համար Հայաստանը պետք է իր գրավոր համաձայնությունը տա։ Այդ նիստը, եթե չեմ սխալվում, ապրիլի 29-ին է տեղի ունենալու, եւ իմ տեղեկությամբ դեռևս Հայաստանը այդ համաձայնությունը չի տվել, եւ ես կարծում եմ, որ համաձայնություն տալ չտալու հարցը Նիկոլ Փաշինյանը կապելու է գերիների վերադարձի հետ։ Եվ երբ որ նա հայտարարեց
քաչ գիտակցելով որ նման պայմանավորվածություն չի եղել, նա հայտարարեց, որ այդ ինքնաթիռում իբր թե գերիներ կան եւ նրանք պետք է վերադառնան, նա ընդամենը փորձեց Ռուսաստանի իշխանություններին անհարմար դիրքի մեջ դնել եւ ստիպել, որ նրանք ավելի մեծ ջանքեր գործադրեն Գալիկիայի նիստից առաջ գերիների հարցը լուծելու համար։ Մեր զրույցի սկզբում անդրադարձ եղավ Իրան-Չինաստան համագործակցությանը, պատերազմից հետո նոր գեոպոլիտիկ իրադրությունում ենք հայտնվել, ու փաստացի ստացվում է, որ մեր միակ դաշնակից հետևյալ պահին Ռուսաստանն է, ով ապահովում է նաև մեր անվտանգությունը։ Պատերազմից հետո մենք խնդիր պետք է դնենք մեր առաջ արտաքին քաղաքականության նորակարգում նոր դաշնակիցներ գտնելու, բացի Ռուսաստանից, նույն Չինաստանի տեսքով ու Չինաստանի հետ ինչպես կարող ենք լեզու գտնել, բացի այս միջանցքի մասին, որ նշեցիք, Ասև ծով եւ Կասպից ծով դուրս գալու համար, այլ տեսակի ուրեմն հարաբերություններ զարգացնելու, հաշվի առնելով, որ Չինաստանից այդ ազդակները եկել էին, սակայն ցավոք սրտի մեր կողմից դրանք ոնց որ թե բացասաբար էին, հա։ Տեսեք, ցանկացած դաշնային հարաբերություններ կառուցելուց կամ առհասարակ ցանկացած երկկողմ հարաբերություններ կառուցելուց համար մեկ նախապայմանը այդ երկու կողմերի գոյությունն է։ Եթե կողմերից մեկը պետություն չէ, սուվերեն պետություն չէ, երկկողմ հարաբերությունների մասին կարելի է բանավոր խոսել անընդհատ ու դե յուրե ինչ որ փաստաթղթեր ստորագրել, բայց դե ֆակտո այդ դաշինքը տեղի չի ունենալու։ Ես հետևաբար կարող եմ համոզված ասեմ, որ հայ-ռուսական դաշինք հիմա էլ չկա, ու այն չկա առնվազն 3 տարի։ Ու չկա դե յուրե Հայաստանի պատճառով։ Մենք իհարկե կարող ենք քննարկենք, թե ոնց եղավ, որ այսպես եղավ, որ 18 թվականին հեղաշրջում տեղի ունեցավ, բայց փաստը մնում է փաստ։ Հայաստանում տեղի ունեցավ հեղաշրջում 2018 թվականի ապրիլի 23-ին հայկական պետությունը փլուզվեց, որովհետև ի սկզբանե շատ թույլ էր անշուշտ, բայց դա է նաև պատճառը, որ թե հիմա, թե ապագայում մենք չենք կարողանալու ունենանք դաշնակցային հարաբերություններ ոչ Իրանի, ոչ Չինաստանի, ոչ Ռուսաստանի, ոչ այլ երկրների հետ, որոնց հետ ունենք բնական հատվող շահեր, քանի դեռ չունենք սեփական պետություն, որովհետև սեփական պետություն ունեցող ժողովուրդը կամ ժողովրդի ընտրած իշխանությունը չէր կարող իր թշնամու էներգետիկ ենթակառուցվածքները երաշխավորող հայտարարություններ անել պատերազմից առաջ։ Դա հնարավոր չէր։ Կամ պատերազմի սկսվելուց անմիջապես հետո, եթե մենք ունենք պետություն, պետք է ճանաչվեր Արցախի անկախությունը, որ տեղի չի ունեցել եւ ոչ մեկ չի կարող բացատրել ինչու, ասեմ ավելին, մինչ օրս նույնիսկ ընդդիմությունը այդ հարցը չի բարձրացնում։ Եթե ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ Արցախն էլ մի կողմ դնենք։ Պատերազմը սկսեց, լավ հայտարարությունը արել ես, սխալվել ես կամ կարող է ինչ-որ խաղ ես խաղացել։ Բայց մենք այդ Իսկանդերը գնել ենք այդ ենթակառուցվածքի համար, ոչ թե Շուշին խփելու համար։ Հասկանում եք։ Այս ամենը վկայում է նրա մասին, որ մենք պետություն չունենք, հետեւաբար անկախ նրանից քանի դար է մեզ եւ մեր բարեկամ ժողովուրդներին կապում, դաշնակցային հարաբերություններ չեն կարող տեղի ունենալ, քանի դեռ մենք մեր պետությունը չենք կառուցել։ Իսկ մեր պետությունը կառուցելու համար ես գնալով ավելի ու ավելի եմ համոզվում, որ պետք է սկսել նրանից, որ կառուցել սեփական գործակալական ցանցը, հայկական գործակալական ցանցը։ Իմ հաջորդ հարցի մասին խոսեցիք, հայկական գործակալական ցանցը ինչպես է աշխատելու, ոնց է ստեղծվելու, որտեղից է սնվելու, ու արդյոք հնարավոր է հաշվի առնելով հասարակության այսօրվա երկպարակված վիճակը, մարդկանց պատկերացումները Արցախի մասին, Արցախը որպես ավելորդ բեռ դիտարկելը, բնակության վայրերը հաշվի առնելով մարդկանց տարանջատելը եւ այլն։ Գիտեք, գործակալական ցանց ստեղծելու եւ այդ գաղափարի մասին առանձին մի քանի հաղորդում կարելի է ձայնագրել, այն բավականին ծավալուն թեմա է։ Այն միաբանությունը, որ մենք փորձում ենք ստեղծենք, ունի 3 հենասյուն, դրանցից 2-ը քիչ շատից մենք կարողացել ենք կառուցել գոնե հիմնակարերը դնել, երրորդը նոր ենք սկսել, այդ 3 հենասյունն են քրմական քարոզչական մասը, այսինքն դու պետք է լինես գաղափարախոսության կրող եւ այդ գաղափարախոսության տարածող եւ այդ գաղափարի շուրջ պետք է գործակալական ցանցը հավաքես, ոչ թե օրինակ ֆինանսական փոխհատուցման կամ ինչ որ այլ
շահադիտական նկատառումներից ելնելով։ Երկրորդ կարևորագույնը սեփական բանակ ունենալն է, իսկ բանակը համույթից կամ կուսակցությունից տարբերվում է նրանով, որ բանակում հրամանատարի ստորադասը կատարում է այդ հրամանը։ Հետո նոր պատշաճ կերպով քննարկմանը առարկա դարձնում բուն հրամանը։ Եվ երրորդ կարևորագույնը, որ մենք այս 3 տարվա ընթացքում ցավոք սրտի անտեսել ենք, բայց արդեն ակնհայտ է, որ պետք է կառուցենք, դա տնտեսական հիմքն է, որովհետև որևիցե գործակալական ցանց չի կարող կայանալ, եթե չունի սեփական եկամուտի անկախ աղբյուրներ, որ պահին, որ քո եկամուտի, այսինքն ցանցը ֆինանսավորելու, ցանցի ենթակառուցվածքը կառուցելու բյուջեն կախված եղավ այլ ցանցից, դու հպատակվում ես եւ դառնում ես այլ ցանցի մասնիկ, քողարկվելով քեզ ինչ որ օրինակ ազգային լոզունգների տակ։ Մեր խնդիրը հենց այդ է, որ Հայաստանում կան բազմաթիվ տարատեսակ քաղաքական կառույցներ, չգիտեմ, էքսպերտային համույթներ եւ այլն, որոնք երբեմն ազգային, երբեմն ապազգային, երբեմն համազգային լոզունգներով, բայց ըստ էության սպասարկում են օտարերկրյա շահերը, որովհետեւ նաև ֆինանսական աղբյուրների առումով անկախ չեն, որովհետև սեփական անվտանգության համակարգը չունեն, այսինքն իրանք վստահ չեն, որ եթե իրանք ասեն ճշմարտություն, իրանք ֆիզիկապես ոչ մի բան չի սպառնա։ Եվ իհարկե ամենակարևորը գաղափարական սնանկությունն է։ Այս 3 հարցերը մենք պետք է լուծենք։ Ադեկվատ միաբանության անդամները պետք է շատ հստակ հասկանան, որ գաղափարախոսության համար են նրանք պայքարում, շատ հստակ պետք է հասկանան, որ ֆիզիկապես ոչ մեկի մտքով չի անցնի իրենց սպառնալ, եւ երրորդը պետք է հասկանան, որ ֆինանսապես անհրաժեշտ մինիմալը իրենց համար ապահոված կլինի։ Իսկ իրանք պարտավոր չեն լինի մտածել վաղվա օրվա մասին, եթե ճշմարտությունը ասելու համար իրենց օրինակ ֆինանսապես հարված են։ Քանի դեռ այս ցանցը կայացած չի, պետություն չի կարող լինել։ Մեր պետությունում նմանատիպ ցանց պետք է լիներ ԱԱՑ-ն։ Բայց եթե մենք ունենայինք ԱԱՑ-ը, Արարատ Միրզոյանը չէր կարող դառնալ падգամավոր, հետո էլ ազգային ժողովի նախագահ։ Մեր երկրում նման ցանց պետք է լիներ զինված ուժերը գլխավոր շտաբի գլխավորությամբ։ Բայց եթե Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը լիներ հայկական գործակալական ցանց, նրանք 4 ամիս չէին սպասի վարչապետի հրաժարականը պահանջելուց առաջ, ու վարչապետի հրաժարականը պահանջելու համար հիմնական նախապայման չէր հանդիսանա ռուսական զենքի վարկանիշին հարվածել է վարչապետի կողմից։ Ձեր ասացի մեջ որոշակի ակնարկ կա, հա, գլխավոր շտաբի նախկին պետի Ոչ մի նախկին պետի, 40 գեներալ է դա ստորագրել։ Այսինքն կարող ենք փաստել, որ Հայաստանի զինված ուժերի հիմքը կազմող հա խումբը հրահանգներ է ստանում Ռուսաստանից։ Ես չգիտեմ որտեղից են հրահանգ ստանում, բայց ես գիտեմ, որ հայտարարակ կապիտուլյացիայից հետո 4 ամիս սպասել նոր վարչապետի հրաժարական պահանջելը նշանակում է, որ դու ինչ ասես կարաս լինես, բացի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գեներալ։ Որտեւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, եթե պատերազմի 4-րդ օրը ասում ենք պարտվել ենք, դա ասելուց հետո նա պետք է ինքնասպանություն գործեր։ Պարոն Դանիելյան, Օնիկ Գասպարյան։ Ոչ թե կներեք Նիկոլ Փաշինյանից ուսադիրներ ստանալ։ Իսկ Օնիկ Գասպարյանի վերջին շրջանի հայտարարությունները, առաջարկները ուղղված իշխանություններին ու ազգային ժողովին ինչպես է գնահատում։ Տեսնում եք ինչ որ ներքին պայմանավորվածություն, որովհետև հասարակության լայն զարգացումներում քննարկումներ են գնում, որ Օնիկ Գասպարյանի այս կամ այն հայտարարությունից հետո իշխանությունը շատ ավելի ուժեղ դիրքերից է երևում։ Թե ուղղակի վատ խորհրդատուներ ունի Օնիկ Գասպարյանը։ Ես կարծում եմ Օնիկ Գասպարյանի հայտարարությունը եւ առհասարակ Հայաստանի ներքաղաքական դաշտի իրադարձությունները ոչ թե նոյեմբերի 10-ից հետո, դա պետք է շեշտեմ, նոյեմբերի 10-ից հետո տեղի ունեցող իրադարձությունները ոչ թե դավադրության մաս են, դրանից առաջ միանշանակ եղել է դավադրություն, դրանից հետո ոչ թե դավադրության մասնիկ են, այլ փնթիության, քաղաքական անհեռատեսության, միամտության, վճռականության պակասի, երբեմն եւ երևի ամենաշատը սպառողականության խնդիրը, որովհետեւ երբ որ մարդու կյանքը կոմֆորտ է եւ նա դրան սովորում է, ընտելանում է, շատ դժվար է կոմֆորտի զոնայից դուրս գալ։ Եվ սա է գլխավոր խնդիրը։ Մեր մոտ
Հայաստանի էլիտայում չափազանց շատ են մարդիկ, ովքեր դժվարանում են կոմֆորտի զոնայից դուրս գալ, դժվարանում են իրենց պատկերացնել սեփական падավատից դուրս։ Իսկ ձեր նման ուժերին թույլ կտան ասպարեզ գալ։ Իհարկե թույլ չեն տա եւ ամեն ձև կխափանեն, կխանգարեն մեր ընթացքը, բայց եթե մենք ճիշտ ենք, մենք կհաղթենք։ Ես չեմ կարող չանդրադառնալ երկու հայտարարության, որ դուք արել եք ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ։ Մեկը հետևյալն էր, ասացիք, որ Շուշին դժգույն ու դժբախտ քաղաք է արտահայտությունը Նիկոլ Փաշինյանի հեղինակած արտահայտությունը չի, դա այլ մարդ է, մտածելով է այդ մարդը։ Եթե ես ուզում եմ այդ մարդու անունը տալ, ես այդ հարցազրույցում կտայի։ Չեմ տվե ոչ թե ինչ որ թայֆաբազությունից ելնելով։ Ես դեռ հույսեր եմ փայփայում, որ այդ մարդիկ, ովքեր մեղավոր են այս ամենում, իսկ այս միակ հարցն է, որտեղ երևի ես Փաշինյանի հետ կհամաձայնվեմ, նա միակ մեղավորը չի։ Ես հույսով եմ, որ այդ մարդիկ կսկսեն հասկանալ, գիտակցել սեփական մեղքերը եւ կհասկանան, որ իրավիճակից դուրս գալու առաջին քայլը ամեն դեպքում մեղքերը խոստովանելն է եւ ապաշխարելը։ Ընդ որում դա բոլորիս համար է ճիշտ։ Դուք հավատում եք, որ իրենք կհանգեն այդ։ Ես ուզում եմ հավատալ նախ եւ երկրորդ հերթին ես վստահ չեմ, որ այդ մարդկանց անունները տալով ինչ որ դրական արդյունքի կհասնեմ ամենայն դեպս այս բային։ Նաև ասել եք, որ Արցախը հանձնելու քարոզչությանը լծված էին նաև մի շարք ընդդիմադիր քաղաքական ուժեր։ Որոնք են այդ ուժերը։ Կային որոշ շրջանակներ, որոնք կարծում էին, որ եթե նրանք Փաշինյանին համոզեն, որ նա ստորագրի իր դեմ դրված ըստ էության կապիտուլյացիոն փաստաթուղթը, դա իրենց կօգնի Փաշինյանին եւ Արայիկին Հարությունյանին հեռացնել իշխանությունից եւ հեռացնելուն պես սկսել հակագրող եւ հետ գրավել տարածքները։ Ընդ որում ես չեմ կասկածում, որ այդ մարդիկ անկեղծ էին իրենց այդ մաղման մեջ։ Իրանք անկեղծորեն էին հավատում։ Ես դա է պատճառը, որ ես ասում եմ, որ նոյեմբերի 10-ից հետո տեղի ունեցածը ինչ ասես կարելի է անվանել բացի դավադրությունից, անփույթություն, տհասություն, տգետություն, գավառամտություն, հասկանում եք, որովհետև ես այդ մարդկանց հարցնում եմ, ասում եմ, լավ, մի րոպե, ենթադրեք համոզեցիք ու նա ստորագրեց։ Պատերազմը 10 օրով կանգնեց, որ դուք իբր թե իրան հեռացնեք իշխանությունից։ Իսկ եթե չհեռացնեք, ինչ ա լինելու։ Այդ հարցին պատասխան չէին կարողանում տալ։ Աշկովունքով հասկացնել էին տալի, որ իբր թե դու չես հասկանում, որոշված է, պետք է ստորագրի, մնացածը ինքնաբերաբար տեղի կունենա։ Տեղի չունեցավ։ Տեղի ունեցավ կատաստրոֆա։ Ինչու՞, որովհետև այդ թվում նաև ընդդիմադիրներին եւ ռազմական գործիչներին տարբեր տեղերից կտեր էին տալի, իրանք էլ հավեսով այդ կտերը ուտում էին, որովհետև չէին ուզում կոմֆորտի զոնայից դուրս գալ։ Ինչպես ստացվեց, որ Նիկոլ Փաշինյանը մինչև հիմա իշխանության ղեկին է։ Բոլորիս թվում էր, որ Արցախային կարելի է։ Դա ունի երկու պատճառ։ Նախ Նիկոլ Փաշինյանը պետք է առանց բացառության բոլոր աշխարհակաղակական բևեռներին, որովհետև նա բոլորին բավարարում է, առնվազն միջև այս պահը։ Եվ երկրորդը հայ ժողովուրդը դեռ չունի բավարար աստիճանի հավաքական կամք, որպեսզի սեփական պետությունը, սեփական իշխանությունը կերտի։ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության հայ ժողովրդի մաղձի հողի վրա։ Այսինքն մեր մոտ դեստրուկտիվ ուժը, որը ամեն դեպքում օբյեկտիվ նախապայմաններ իհարկե ուներ։ Ես կրկնում եմ, Հայաստանը շատ թույլ էր միջև հեղաշրջումը, բայց հեղաշրջումից հետո ոչ մի լավ բան տեղի չունեցավ, որովհետև հիմնական շարժիչ ուժը այդ հեղաշրջման չարությունն էր, նախանձն էր, չարացվածությունն էր։ Կրկնում եմ, մարդիկ արդար էին իրենց ցասման մեջ, որովհետև արդար չի, որ առաջի գծում ամենախեղճ ընտանիքները երեխեքն էին պաշտպանում Երևանում դղյակների տերերին։ Դա ոչ մի կերպ չի կարող արդար լինել։ Բայց եթե քեզ դա մտահոգում է ու դու կարծում ես, որ դա սխալ է, պետք էր ոչ թե թուրքին բերել իշխանության, որպեսզի նախորդին պատժես, ասես տես, ես էլ քեզ սրանով եմ պատժում, այլ պետք է հային բերել իշխանության, որը շատ ավելի դժվար գործ էր։ Դուք Նիկոլ Փաշինյանին թուրք եք համարում։ Ինքը մեր մեջի
մեր ազգի ամենաստոր դրսևորումների հավաքական կերպարն է, այդ առումով միգուցե ինձ կարող եք ռասիստ համարել, իմ համար ես ամենայն դեպս այդպես եմ դաստիարակվել, որ այդ ստոր դրսևորումների մարմնավորումը հայի համար թուրքն է, ես հետևաբար իմիջայլոց հրապարակավ բազմիցս ասել եմ, որ ես թշնամի չունեմ ու նույնիսկ թուրքը իմ թշնամին չի, բայց ես գիտեմ, որ ես եմ թուրքի թշնամին, որովհետև ինքն է ստոր դրսևորումների հավաքական կերպարը, իմ պատկերացած հայը, իմ պապերն են, իմ եղբայրներն են, որոնք իմ համար առաքինության մարմնավորում են եղել։ Եվ եթե առաքինի այդ դրսևորումները քրիտիկական մասսան հավաքվի առաքինի դրսևորումները, ես դες վստահեցնում եմ, մենք կկարողանանք կառուցենք հայկական պետությունը։ Ես չգիտեմ, բայց ես իմ կյանքը նվիրելու եմ այդ հավաքագրմանը, այդ առաքինի գործակալական ցանցի հավաքագրմանը։ Մինչև մենք դա չհավաքենք, անկախ դրանից, քանի տարի դրան կպահանջվի, մենք պետություն չենք կարող ունենալ։ Անդրադառնանք ներքաղաքական process-ներին, ինչ է կարծում, ընտրությունները արտահերթ լինելու են թե ոչ։ Դժվարանում եմ ասել, Հայաստանում իրավիճակը այնքան անկախատեսելի է, որ խաղատներում խաղադրույքներ կատարելիս հաղթելու հավանականությունը ավելի մեծ է, քան կանխագուշակել, թե ինչ զարգացումներ տեղի կունենան Հայաստանում, նախ եւ առաջ, որովհետեւ որոշում կայացնողները Հայաստանից դուրս են։ Իսկ նախընտրական այս Երուսաղեմի մեջ ակտիվություն դրսևորող քաղաքական որևէ ուժի համակրում եք կամ դիտարկում եք որպես արժանապատիվ քաղաքական ուժ։ Այս պահին ոչ եւ առհասարակ նախընտրական Երուսաղեմի մեջ մտնելը իմ համար ցուցիչ է, որ քաղաքական ուժը իր մղումների մեջ ազնիվ չէ, բայց կրկնում եմ, դա այսօրվա իմ դիրքորոշումն է, որը գուցեև փոխվի, եթե ես որևիցե համոզիչ բովանդակային քաղաքական գաղափարական առաջարկ լսեմ, որը ցավոք սրտի դեռևս չեմ լսել։ Իսկ ումից կուզենայիք այդպիսի առաջարկ լսել։ Իմ համար էական չի, բացարձակ էական չի ասողը ով է։ Իմ համար կարևոր ասելիքն է։ Եվ անշուշտ կան անձինք, որոնք նույնիսկ եթե ճիշտ ու արդար բաներ ասեն, որոշ դեպքերում նրանք պետք է մի փոքր ավելի ջանք գործադրեն ինձ համոզելու համար, քան այլոք, որովհետև որոշ անձանց դեպքում կա վստահության դեֆիցիտ, որը պետք է լրացվի։ Տեսեք, դուք ձեր խոսքում մի քանի անգամ անդրադարձել եք Միքայել Մինասյանին, ինքն էլ ձեզ է ցիտել, շատերը հասարակության որոշակի շրջանակներում խոսակցություններ են գնում, որ դուք որոշակի կապ ունեք միմյանց հետ, եւ չեն բացառում, որ եթե Միքայել Մինասյանը, ինչպես ինքն է ասել, եթե որոշի մասնակցել ընտրություններին, ապա հանդես կգա իր դեմքով, եթե իրենից առաջարկ ստանաք, կհամաձայնեք։ Ինչ է նշանակում առաջարկ։ Այդ առաջարկի համար մեկ կետը պետք է լինի այն գաղափարախոսությունը, այն տեսլականը, որով նա գալու է իշխանության։ Ինչ վերաբերում է մեր կապին, այդ կապը ունի անուն, դա կոչվում է հեռախոսակապ, այն հաստատվել է 2019 թվականի սեպտեմբերին, առաջին մեր հեռախոսակապը բավական լարված է եղել, որովհետև ես որոշել եմ իրան հռչակել adekvat միաբանության տեխնացու ընդդիմության առաջնորդի դերում, ինքը շատ արագ ու շատ լավ հասկացավ ինչ եմ ես դա անում ու ինչ նպատակով եւ բավական լարված զրույց է տեղի ունեցել, որից հետո ժամանակի ընթացքում բարեբախտաբար ինձ թվում է նա հասկացավ, որ իմ միտումները ազնիվ էին եւ որ իրեն իր կոմֆորտի զոնայից հանելու իմ նկատառումները ինեպաստ Հայաստանի ոչ թե ինչ որ շահեր սպասարկելու համար։ Ձեզ հաջողվեց հանել իրեն այդ կոմֆորտի զոնայից։ Դե տեսեք, դուք ասում եք, որ նա պնդեց իր վերջին հարցազրույցում, որ եթե մտնի process-ի մեջ դա կանի իր սեփական դեմքով, դա իմ գերնպատակն էր եւ ես կարծում եմ, ես իմ գերնպատակին հասա։ Եվ հետևաբար չեք բացառում, որ եթե իրենից առաջարկ ստանաք, միգուցե։ Չէ, իհարկե, կոնկրետ իր դեպքում չեմ բացառում, ես բազմիցս հարցազրույցների ընթացքում նշել եմ, որ պատրաստ եմ համագործակցել
եւ ինչ որ պարագայում ինչ որ նախապայմանների բավարարման դեպքում իր թիմի անդամ դառնալ, բայց այս պահին ես իր թիմի անդամ չեմ։ Եվ որպես զրույցի ամփոփում կուզենայի հարցնել Ալեն Սիմոնյանի հետ կապված միջադեպի գործ ինչ ընթացք ստացավ, թե։ Ճիշտն ասած չգիտեմ, արդեն ուղիղ 1 տարի է անցել, ինձ իմ փաստաբանը ասաց, որ գալիք շաբաթվա կարծեմ ընթացքում վերջապես դատարանը որոշել է նիստ գումարել, ես առանձնապես չեմ խորացել իրավական նրբությունների մեջ, որովհետև այդ գործը այնքան աբսուրդային է, չեմ ուզում դրա վրա ժամանակ ծախսել, բայց ոնց որ տեղից շարժվել է եւ ինչ որ զարգացումներ կլինեն, ենթադրում եմ։ Եղավ, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Դանիելյան։ Հիշեցնեմ, մեր այսօրվա հյուրը adekvat միաբանության ղեկավար Արթուր Դանիելյանն էր։ Հաջողություն։